տնտեսական աճի հնարավորությունները պետք է հասկանանք, որ տնտեսությունը ուղղակի այդպես չի աճում։ Աճում է, եթե կա արտադրելու բան, եթե կա արտադրող, եթե կա, ես էլ եմ ասում, մենք ես պատերազմի արդյունքում փորձեցինք ռիսկական հնարավորություններ, զորություններ, և տնտեսական աճը էապես նվազել է երկարատև կտրվածքով, երկարատև նկատի ունեմ տասնամյակներում։ Սա առաջին։ Երկրորդ, թուրքական և ադրբեջանական շուկան, ես ասեցի և ես պնդում եմ, որ այս շուկաները մեզ համար բաց շուկաներ չեն կարող համարվել։ Այդ շուկաները ցանկացած պահին կարող են փակվել և փակվելու են այն ժամանակ, երբ որ որոշվի, որ Հայաստանի վրա քաղաքական ճնշում պետք է գործադրվի։ Եվ ոչ միայն նման փորձ կա, այլ նման փորձ ևս ունենալու է։ Սա էլ պետք է հասկանալ։ Բացի այդ, ուրեմն, եթե մենք խոսում ենք թուրքական ապրանքների էքսպանսիա եղել է և պարզել է, ոչ իհարկե, որովհետև թուրքական ապրանքների ներկայությունը հայկական շուկայում կարող է մոտավորապես 4 անգամ աճել և գոնե 3 անգամ կամ 4 անգամ, կամ գուցե նույնիսկ ավելի շատ։ Այդ նույն իմ մեջ բերած Berlin Economics-ով մոտավորապես մինչև 13.3% իրանք ակնկալում են թուրքական ապրանքների կշիռի աճը, ի հաշիվ, ինչպես ես ասեցի, ուրիշ մեր գործընկեր երկրների։ Բացի այդ, Թուրքիան ունի փորձ կազմակերպելու պետական միջոցներով որոշ շուկաների գրավումը, և այդ փորձը կիրառվելու է, այսինքն մենք խոսում ենք ոչ թե հնարավորություններից, այլ պրակտիկայից, և որը լինելու է։ Այսինքն ես ստեղ, այսպես ասած, հենց մտավախությունների և այլ այդ դաշտ չեմ, ես խոսում եմ ինչ է լինելու։ Հաջորդը, մենք չպետք է մոռանանք, այո, մենք խոսում ենք շատ հաճախ, որ այդ ճանապարհները պետք է բաց լինեն, տեսականորեն, հա, բայց մենք պետք է խոսենք կոնկրետ շահերից, և ինչ է շահում, օրինակ Հայաստանը, ինչ ենք շահելու, այլ ոչ թե որ դե հիմա մեզ ստիպում են և այդպես են գործում և փորձում ենք դրա մեջ լավը գտնել։ Մենք պետք է հասկանանք կոնկրետ ինչ է մեզ պետք, նոր հետո խոսենք այդ դրա լավը թե լավը չի։ Այսպիսով, 3 թե 4 ամիս առաջ Արցախի դեմ իրականացվել է լայնամասշտաբ ագրեսիա բոլոր հարթակներով, և մենք հիմա դա մոռանում ենք և խոսում ենք, այ հիմա հնարավորություններ են բացվում։ Ես ասեցի արդեն, որևէ հնարավորություն էստեղ չեմ տեսնում, այդ նույնիսկ այն 1% կամ 2%, թե ինչքանը տնտեսական աճ իրականում չեմ կարծում, որ լինելու է, որովհետև էլ եմ ասում, այս դիրքերը թուրքական և ադրբեջանական շուկայում չպետք է ակնկալեն, որ քաչի, իսկ իրանական և ռուսական շուկաներ մուտքը մենք ավելի լավ ունենք մինչև այս պատերազմ, այսպիսով ոնց պետք է աճի։ Եթե մենք ունենք հնարավորություն, որպեսզի Հայաստանի տնտեսությունը աճի դրանով, ապա ինչու օրինակ Ուկրաինայի, Մոլդովայի կամ Վրաստանի տնտեսությունը մեզանից առաջ չէ, չէ՞ որ իրանք ունեն բոլոր ճանապարհները բաց, ընդ որում շատ ավելի դեպի լավ տեղ էր։ Հա, և այսպիսով ես ուղղակի առհասարակ այս ինչ որ հերանկարներ, որոնք բացում են, ես դա տեսնում եմ այն դաշտում, որ ուղղակի հետ ինքով փորձում ենք բացատրել, արդարացնել այն, որ Հայաստանի համար ոչ բարենպաստ որոշում են տնվում, ավելի շահագրգռվածություն գալիս է Ադրբեջանից, Ադրբեջանը շատ է ուզում այդ մեղրիով ճանապարհը բացվի իր քաղաքական պատճառներով, այս ճանապարհները քաղաքական նպատակներ ունեն և քաղաքական տեսանկյունից պետք է դիտարկեն։ Այսպիսով, եթե մեր վրա հարձակումից հետո Ադրբեջանը կարողանում է թելադրել իրենց պայմանները, ապա ստացվում է, որ Հայաստանի հետ ուժի լեզով կարելի է խոսել, և ոչ միայն կարող է, այդ խոսակցությունը անցնում է և բերում է արդյունքների։ Սա էլ պետք է դիտարկել որպես շատ էլի երկարատև գործոն, որը ազդելու է նաև ապագա սերունդների կյանքին։ Եվ երբ որ մենք խոսում ենք դե նորմալ կլինի և այլն, դա այդպես չի լինում։ Երբ որ ցանկացած դիճումը, օրինակ շատ լավ օրինակ բերվեց, նույն
WTO-ում Հայաստանի անդամակցության բանակցությունները շատ դեր են վարվել, ինքնանպատակ է եղել WTO-ում անդամակցությունը, այլ ոչ թե Հայաստանի համար լավագույն պայմաններ ստանալը, եւ հետեւանքով մենք ունենք այն, որ Հայաստանի տնտեսության մեջ այդ ներկրումային օրիենտացիան շատ է արդարացված եւ շատ է արդարացված լինելու շատ երկար ժամանակ, որովհետեւ ինստիտուցիոնալ հիմունքներ են ստեղծվել դրա համար։ Եվ այն բաները, որի մասին ես հիմա խոսում եմ, ելի դրանք գործելու են, այս բոլոր գործիքները, այս բոլոր ազդեցությունները գործելու են, եւ Թուրքիան, այո, ինքը կկազմակերպի նաեւ հայկական շուկայի գրավումը, եթե ինքը գնում է Երուսաղեմ, հին Երուսաղեմում հայերից բնակարաններ եւ դա միտումնավոր քաղաքականությունը, որը դա արդեն ապա ինչու հայկական շուկայում դիրքերը չի զբաղեցնի հենց քաղաքական նպատակներից ելնելով։ Սա է պետք է հաշվել, մի խոսքով ես կարծում եմ, շատ կարճ ամփոփեմ, մի խոսքով ես կարծում եմ, որ ստեղ շատ մեծ քաղաքական ռիսկեր կան, որոնք պետք է հենց այսպես դիտարկել։ Այն տնտեսական հերանկարները, որոնք տեսականորեն ներկայացում են, իրանք կարող են աշխատել որոշ պայմաններում, բայց էլի շատ է կարևոր որ պայմաններում, այս պայմանները մենք ունենք թե ոչ, ես կարծում եմ, որ ոչ, եւ այն մուտքը դեպի ռուսական կամ իրանական շուկաներ, որը մենք ստանում ենք, շատ ավելի թույլ է, քան այն մուտքը, որը մենք արդեն ունեցել ենք մինչև այս պատերազմը։ Այսպիսով սա նշանակում է, որ մենք տնտեսական աճ հավելյալ չենք էլ ունենալու նաեւ այս ուղղությունը։ Այո, որոշակի այսպես փոքր ինչ-որ հնարավորություններ, բայց պետք է հաշվի առնել ռիսկերը, որոնք ավելի մեծ են։